Պետական նախարար Արտակ Բեգլարյանն այսօր կառավարությունում ընդունել է Դադիվանքի վանական համալիրի հոգևոր սպասավորներին Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն հայտնելով Դադիվանքում իրենց ծառայության ու առաքելության համար Արտակ Բեգլարյանը նշել է, որ Դադիվանքի պայքարն այսօր խորհրդանշում է ամբողջ Արցախի պայքարը, եւ Արցախի կառավարությունը նախագահի գլխավորությամբ կանգնած է հայ առաքելական եկեղեցու եւ Արցախի թեմի կողքին։ Իրոք մեզ համար դուք հերոսներ եք, որովհետև մեր հոգևոր ամենակարևոր արժեքները պահպանել եք հենց առաջնագծում։ Դուք հոգևոր մարտիկներ եք ու մենք իրոք շնորհակալ ենք, որ մեր պատիվը, մեր արժեքները, մեր սկզբունքները ձեր շնորհիվ կարողացել ենք պահպանել, պաշտպանել։ Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը ևս խոսել է Դադիվանքի կարևորության մասին, որպես հայոց հոգևոր կենտրոններից մեկի, եւ իր երախտիքը հայտնել, որ պատերազմին հաջորդած ամիսներին հոգևոր սպասավորներն անտրտունջ կերպով ծառայություն են մատուցել Դադիվանքում։ Այսօր Դադիվանքը, գիտեք, այն կարևոր հոգևոր կետն է բոլորիս համար, որ կարծես թե այն ֆիզիկական կամ հոգևոր կամուրջն է մեր կորցրածի եւ մեր մնացորդացի։ Արցախի հանրապետության նախագահի հրամանագրով հետպատերազմյա դժվարին պայմաններում Դադիվանքի վանական համալիրում անձնորացաբար հոգևոր ծառայություն մատուցելու, վանքախնամ աշխատանքներ իրականացնելու համար երախտագիտություն մեդալով արգևատրվել են Տեր Ներսես Արսեն Մայիսի Աբեղա Հարությունյանը, Տեր Աթանաս Մանվել Կարապետի Աբեղա Սարգսյանն ու վանական համալիրի սարկավագները։ Պարգևի համար երախտապարտ են, հավաստիացնում են, որ շարունակելու են իրենց ծառայությունը եկեղեցուն որպես հոգևորական եւ հայրենիքին որպես հայ։ Ինձ համար մեծ պատիվ է եւ Վեապար Տիրոջ կողմից եւ Արցախի թեմի առաջնորդի Տեր Վրթանես կողմից եւ Արցախի կողմից ներկայանալ որպես Դադիվանքի մի մաս, որպես Դադիվանքում մնացող հոգեվորական, աղոթող հոգեվորական։ Պատերազմի ծանր հետքերը իրոք խորազդեցություն ունեցան բոլոր հայ ժողովրդի վրա, թե Արցախի, թե հայ ժողովրդի վրա։ Ոստի ես Դադիվանքը ինձ համար ընդունեցի որպես մխիթարանք, որպես մի լուսավոր կետ, և որոշեցի ես էլ իմ ուժերի սահմաններում օգտակար լինել հայ առաքելական եկեղեցուն, մեր Արցախին, Հայաստանի Հանրապետությանը։ Դադիվանքն այսօր փակ է ուխտավորների համար։ Համալիրի շունչ են հաղորդում միայն հոգևորականները։ Դադիվանքում ծիսակատարությունները կատարվում են ինչպես բոլոր եկեղեցիներում։ Ժամերգություններն ամենօրյա են։ Պատարագները կատարվում են կիրակի բոլոր կիրակի օրերին, մեծ տոներին, հավուր պաշտպանություն, ինչպես պահանջում են մեր հայրերը, ինչպես մեր եկեղեցու դրվածքն է։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օր Լրատվական։